Անցնենք ML-ի ամենապատասխանատու ու ամենահեշտ սխալանող կտորներից մեկին նորից։ Այն ժամանակ ռեգրեսիայի համար ենք իրան նայում, հիմա կլասիֆիկացիայի համար, թե ոնց գնահատել մոդելը ինչքան լավն է։ Evaluation-ի թեմային անցնենք։ Բայց արդեն կոնկրետ, եթե 0.1 գուշակող կամ 0.1.2 եւ այլն գուշակող սցենարներ ունենք, ու ոնց որ դասը հերթով անելու ենք ըստ սկզբունքի։ Ասենք մի հատ մետրիկա, հետո այդ մետրիկան քլնգենք, ասենք այս մետրիկան շատ վատն է, նայեք ոնց է փչանում այս դեպքում, այսա այդ խնդրեմը չունի, սա լավանում է։ Հետո ասենք այս մետրիկան էլ ահա որ վատը, սա էլ նայեք երբ է փչանում, իրան պետք չի օգտագործել, այսա օգտագործել, հետո մի հատ էլ այդ տենց անենք ոնց որ հերթով պրոգրեսիվ ամեն մի հաջորդ մետրիկային ցույց ենք տալու, թե ոնց է նախորդի խնդրեմը լուծում ու թե ոնց ուրիշ խնդրեմ ունի։ Ու նաև կխոսանք մուլտիկլասի դեպքում թե ոնց կարանք անենք, հիմնականում բայց ֆոկուսը բինարի վրա է լինելու, էլի մուլտիկլասը ավելի շատ ուղղակի միջինացնում է բինարը։ Բայց հա, հետո արդեն հաջորդ լեկցիային կխոսանք այդ threshold tuning-ի մասին, թե այդ շեմը որտեղ ենք դնում, թե ինչից n,1, ինչից n,0, ու նաև հաջորդ դասին կխոսանք կալիբրացիայի մասին, այդ այն թե ոնց բերենք նրան, որ տենց որպես ավելի իսկական հավանականություն իրան պահեն այդ գուշակությունները իրանք, ոնց կալիբրովկա անենք, էլի դրա համար։ Հա, ու մեկ է կլասիֆիկացիայի թեմայից մեզ մնալու է բանը, imbalance դեպքին առանձին անդրադառնալը, ու հա, ու դրանով կլասիֆիկացիան վերջացնելու ենք, հետ գնանք դեպի ծառեր։ Արդեն հազիվ նոր մոդել կսովորացնենք։ Չնայած այսօր էլ ենք նոր մոդել սովորել, հա, ճիշտ է, թաքուն նույն գծային ռեգրեսիանն է, նույն GLM-ն է տակից, բայց ամեն դեպքում։ Բայց լավ, մի խոսքով։ Հիմա ուզում ենք գնահատենք, թե ինչքան լավ է աշխատում մեր մոդելը։ Եկեք պատկերացնենք, որ գործ ունենք մի հատ դեպքի համար, որտեղ որ ինչ որ գործարան 1000 հատ պանիր է արտադրել ու այդ պանիրներից 3%-ը վատն են եղել։ Այսինքն տես կոնկրետ փչացած պանիր են եղել։ Այդ թող լինի մեր 10-1-ը, որ վատն է, 10-0-ն լինի, որ լավն է։ Հիմա այս մեկերը մեր մոտ բան են, տենց շատ հազվադեպ հանդիպող են, բայց սրանք լուրջ են։ Այսինքն ավելի լավ է ես չհասկանամ, որ այդ մի պանիրի արտադրածը լավն է եղել ու իրան անիմաստ մի հատ նորից ստուգեմ, քանց թե հանկարծ մտածեմ վատ պանիրը լավն է ու իրան տենց թողեմ արտադրանքի, մարդիկ գնան ուտեն վատանան, դատեր, մատեր եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, այսինքն ստեղ կոնկրետ ասիմետրիա կա, թե ինչ տեսակ սխալ անելն է վատ։ Հիմա մենք երբ որ մետրիկա կառուցելու լինենք, կուզենք, որ ինքը նախ այդ ասիմետրիային հարգի, այսինքն հաշվի առնի, որ այսինքն սխալը ավելի լուրջ է։ Հա, մեզ դա է պետք լինելու, մեզ հետո պետք է լինելու հասկանալ, թե ոնց շեմ ընտրել, ու հասկանալ, թե ոնց կարանք ինչ էլ հաշվենք, իրան բերենք մի հատ ինչ-որ թվի, որ կարանանք թվեր իրար հետ համատենք, որ ավելի հեշտ լինի։ Բայց հա, հիմա հերթով կամաց-կամաց այդ գործին ենք լինելու։ Հիմա առաջի ամենաինտուիտիվ բանը, որ կարանք հաշվենք, այդ ճշտություն կոչվածն է, այսինքն, ասենք 100 հատ բան կա, առաջինը եղել է true, երկրորդ, ասենք իրականում եղել են, եկեք ստեղ գրեմ, ասենք 1 0 0 1, մոդելը գուշակել է 0 0 1 1, ասում եմ, օքեյ, սխալ էր, ահա, ճիշտ էր, սխալ էր, ճիշտ էր։ 2 հատ ճիշտ 4 հատից, 2 քառորդ, ճշտությունը 50%։ Այս հիմա կարա լինի մի հատ պոտենցիալ մոտեցում, որը որ տենց բոլորը սիրում են միանգամից հաշվել, որը որ տենց ինչ-որ ոչ տեխնիկական մարդիկ սիրում են հարցնել, իսկ դա ինչքան է մոդելի մոտ, բայց սա այն ամենատիպիկ սխալներից է, որ տենց կլասիֆիկացիա անելուց կարելի է իրան հաշվել։ Ինչի, ինչ խնդրեմ կարանք մենք ստեղ ունենանք, պատկերացրեք այս մեր դեպքի համար հենց ես գրում եմ մի հատ sense մոդել։ Print 0։ Իմը 97%-ը տվյալների 0 է, 3%-ը տվյալների 1 է։ Այս մոդելի ճշտությունը լինելու է 97%։ Ում էլ ասենք 97% ճշտության մոդել ունենք, ասելու են հրաշք։ Բայց եթե այդ մոդելը օգտագործենք, արդեն խայտարակություն է լինելու, որտեղ ստացվելու է բոլոր վատ որակի պանիրները գնացին արտադրանք, ինչը հեչ ուրախացնող բան չի լինի մեր համար։ Այսինքն այս accuracy-ն կոնկրետ տանջվում է բանից, տվյալների դիսբալանսից։ Okay, հիմա սրա լուծումը կարան տա այս precision recall ու F1 ընտանիքը մետրիկաների,
որոնք ասում են հերիք է կենտրոնանաս ամեն ինչի վրա, ասում ես քեզ կարևոր է, որ հանկարծ վատ բաները սխալ չգուշակվի, դե կենտրոնացի այդ դասիդ վրա, այսինքն մեկերի դասի վրա կենտրոնացում։ Ոնց է հաշվում, նախ ընդհանրապես հեսա լիքը բաներ, որ հաշվելու լինենք, իրանց մենք ստանալու ենք շփոթման մատրից կոչվածից, confusion matrix։ Իրան վիճակի ժամանակ արդեն բան ենք արել, ինքը 2-2-ի մատրիցա, որտեղ որ սյուներն են, ասում է, գուշակել ենք 1, գուշակել ենք 0, իրականում եղել է 1, իրականում եղել է 0։ Հիմա այս վերևի ձախ անկյունը տնա, որ իրականում եղել է 1, գուշակել ենք 1։ Սրան անվանում են true positive։ Ինքը ճշմարիտ եղել է դրական, իրոք ճիշտ է եղել։ Այսինքն վատ բանիրը ասել ենք, որ վատն է։ Հետո գայս է մեր մոտ false negative-ը։ Սխալ բան ասել ենք, որ բան վատն է։ Այսինքն վատ բանիրը ասել ենք, հա։ Այսինքն բանիրը վատն է եղել, բայց մենք 0 ենք ասել, այսինքն ասել ենք լավն է։ Սա այն ամենավտանգավոր սխալն է մեր մոտ, էլի։ Մյուս սխալը false positive-ն է, որ բանիրը իրականում լավն է եղել, բայց ասել ենք վատն է, տենց մի հատ անիմաստ նորից ստուգել են իրան։ Ու true negative-ը, որ ասել ենք բանիրը լավն է ու բանիրը լավն է եղել։ Հիմա այս 4 թվերից, այս ՏՊՖ-ՆՖՊՏՆ-ից կարանք տարբեր տենց բաներ գուշակել, իր վրա բաժանելով ստանանք լիքը ուրիշ մետրիկաներ։ Այստեղ որպես տերմին արժի մեկ է վիճակագրությունից հիշեցնել, որ այս false positive, false negative-ներին նաև ասում ենք առաջի ու երկրորդ տեսակի սխալներ, այս հիպոթեզների թեստավորումում սրան անդրադարձել ենք, այս էլ կլասիկ օրինակն է, որ առաջի տեսակ սխալը այնն է, որ տղամարդուն ասում ենք ինքը հղի է, երկրորդ սխալն է, որ այս տենց փորիկով կնոջը ասում ենք ինքը հղի չի։ Բայց հա, հիմա ոնց ենք հաշվում այդ մեր precision ու recall-ը ըստ այս տվյալների։ Եկեք այս դիագրամը ինչ է ցույց տալիս, թող կապույտը լինի մեզ հետարքրող բաները, այսինքն մեկերը ստեղ այդ բանիրի փչացած տարբերակները։ Այս մեկը թող լինի 0-ները, այս կլորն է լինի մեր գուշակությունները, այսինքն մենք ինչն ենք գուշակել որպես 1։ Հիմա ստեղ precision-ը ասելու է, որ դու այսքան կտորին գուշակել ես 1։ Գուշակություն ես ներողություն, դու այսքան կտորին գուշակություն ես տվել, ասել ես 1։ Սրանցից քանիսն է իրականում եղել 1։ Այսինքն ընտրված էլեմենտներից, այդ 1 գուշակություններից, որ մասնա ճիշտ եղել, ինչքան ճշգրիտ ենք եղել, էլի մենք ինչքան precise ենք եղել։ Սա մեր precision-ն է։ Ինչքան ենք ծուր գուշակել, էլի։ Ինչքան ենք ծուր գուշակել մեկերի մեջ կոնկրետ։ Մյուսը recall-ն է։ Recall-ը ասում է, ընդհանուր առմամբ կար այսքան հատ 1։ Քանիսին ես գուշակել։ Այսինքն այս մեկն է բռնում է այս մեր կանաչ այս կիսալուսինը, բաժանում է այս մեր ուղղանկյան վրա։ Այսինքն այս մեկը ասում է կար 10 հատ, առաջինը ասում է դու 10 հատ գուշակություն ես արել, ասենք 10 հատ բանը ասել ես որպես 1, իրականում մեջից 6 հատն է 1 եղել, ստացվում է քո ճշտությունը եղել է 6/10, սա precision-ն է։ Recall-ը ասում է գումարային սաղ տվյալներում կար 10 հատ բան, կար 10 հատ բան, 1 դեպքի, 10 հատ 1։ Իրանցից քանիսն ես բռնացրել դու։ Մենք 8 հատ ես 1 ասել, թե 6 հատ ես 1 ասել, թե ոնց։ Այս մեկը արդեն ասում է ինչքան բաց թողում ունենք 1 դասից։ Recall ոնց որ քանիսին ենք հետ բերել, էլի սենց ասած։ Recall հետ կանչել, էլի։ Call կանչ, նորից։ Շատ իդեալական չի թարգմանվում ու բան, իրականում ես էլ եմ երկար ժամանակ շփոթել որը, բայց մտքում որ պահեք ես նկարը, որ մեկը խոսում է նրա մասին, թե գուշակություններից ինչքանն է ճիշտ, մյուսը խոսում է թե եղածներից քանիսին ենք բռնացրել, արդեն տենց ավելի տպավորվող կլինի, էլի։ Ու ինչպես նաև հեսա կրիտիկական դեպքերը որ ունենք, օրինակ բոլորին ասում ենք 1, բոլորին ասում ենք 0, այդ դեպքերում ինչի ինչքան հավանականություն ունեն, ինչի ինչքան արժեք ընդունում։ Բայց այստեղ մի հատ բան որ չնշեցինք, այս թե ոնց ենք սրանց հաշվում, ոնց որ մեր մոտ բան positive class-ը 1-ն էր, հիմա երկու դեպքում ասում ենք true positive-ն ենք վերցնում, հայտարարը true positive-ն է 1-ը։ Հիմա այս true positive-ը մի դեպքում բաժանում ենք այս precision-ի դեպքում այս նույն true positive-ի վրա, գումարած այն մնացածը որ իրենց 1 են գուշակել, բայց սխալմամբ, այսինքն false positive-ների վրա ենք գուշակում։
Այսինքն սա մեր գուշակությունների տիրույթում է մենակ գործարվում էր, իստեղ ճիշտ գուշակություններ բաժանած ճիշտ գուշակություններ, որ մեկը գումարած սխալ գուշակություններ, որ մեկը։ Recall-ը հաշվարկվում է որպես կրկին true positive-ներ, ուղղակի ստեղ արդեն ունենում ենք կրկին էս true positive-ները մեր մոտ, գումարած այս կտորը, որ սրանք 1 են եղել, բայց մենք իրանց 0 ենք գուշակել։ Այսինքն նրանք այս 1-ի գուշակությունից դուրս են։ Այսինքն սա true positive գումարած false negative-ա լինում մեր մոտ գուշակությունը։ Այսինքն սրանով մենք ընտրում ենք բոլոր եղած մեկերին։ Ճիշտ գուշակած մեկեր բաժանած բոլոր մեկեր, այս մեկը ճիշտ գուշակած մեկեր գումարաբաժանած բոլոր մեկերի գուշակություններ։ Հիմա մի հարց ես։ Այս մեր պանիրի սյուժետով, որտեղ որ շատ վտանգավոր է, որ պանիրը վատը լինի, բայց մենք չգուշակենք, որ ինքը վատն է։ Որն է մեզ ավելի էական։ Precision-ը թե recall-ը։ Շատ եկեք նորից ամեն մեկը ասենք ու հարցը ասել է Հայկ ջան։ Եկեք։ Precision-ը ասում է, որ լիքը մեկեր եմ գուշակել, այդ մեկերից որ մասն եմ ճիշտ արել։ Այսինքն ինքը վերցնում է մեր մոտ այստեղ։ Եկեք, ինչ այս գույնով օրինակ։ Ինքը վերցնում է այս բոլոր մեկ գուշակությունները ու նայում է այդ ճիշտը որ ինչ պրոպորցիա է մեջը կազմում։ Այս մյուսը վերցնում է բոլոր իրականում, ոչ թե գուշակությամբ, իրականում բոլոր մեկերը ու ասում է իրանցից որ մասին եմ բռնացրել ես։ Okay։ Հա, հիմա հարցը։ Հարցը։ Եթե մեզ կարևոր է, որ հանկարծ նես չլինի, որ մի հատ ինչ որ պանիր լինի, որը որ վատն է եղել, ու մենք ասել ենք, չէ, լավ պանիր է։ Այսինքն պանիրը մատուցել ենք ինչ որ մարդուն տվել ենք ուտի։ Վատ պանիրը։ Եթե ուզում ենք հանկարծ մեր մոդելը տես բան չանի, մենք պետքա ուշադրություն դարձնենք recall-ին, թե precision-ին։ Recall-ին։ Շատ ճիշտ է։ Այո։ Precision-ին ուշադրություն կդարձնենք, եթե ասենք մեզ ասում են պետքա քիչ գուշակություն անես, չես կարա աչու ձախ բոլորին 1 ասես։ Բայց պետքա գուշակությունները ճիշտ լինեն։ Recall-ը ասում է նույնիսկ եթե ինչ որ տենց աչու ձախ սաղին, օրինակ եթե աչու ձախ բոլորին 1 գուշակենք, precision-ը շատ վատն է լինելու, որտեղ այդ գուշակած մեկերի լիքը մաս լինելու է սխալ, որտեղ ամեն ինչ չի տվյալներում 1։ Բայց recall-ը իզելական 1 է լինելու, որտեղ ոնց որ եթե վախում ենք հանկարծ հիվանդ մարդուն տուն ուղարկենք, կարանք ուղղակի բոլոր մարդկանց պահենք հիվանդանոցում։ Բոլորին գուշակենք, որ իրենք հիվանդ են։ Այդ դեպքում recall-ը 1 է, իդեալական բոլոր հիվանդներին բռնացրել ենք։ Բայց լիքը ոչ հիվանդների հալիվայի պահել ենք բանը։ Precision-ն է ցածր լինում։ Կախված խնդրից տարբեր բան է կարևոր լինում։ Հայկ ջան, եթե երկուսն էլ 1 լինի, դա իդեալական գուշակում կլինի, թե всё же տեղ էլ բաց թողում կլինի։ Չէ, եթե precision ու recall-ը 1 է, նշանակում է, որ բոլոր մեկերին, որ գուշակել ենք, ճիշտ ենք արել ու ոչ մի մեկ չկա, որին բաց ենք թողել, այդ նշանակելու է, որ ոնց որ մեկերին ֆանտաստիկ գուշակել ենք։ Բայց եթե կընտրի, որ զրոներն էլ ճիշտ գուշակել ենք։ Եթե բինարում ենք, այնտեղ կարող է որպես լրացում, եթե նայենք, ինչը 1 չի 0-յա, վրոդի էդ էլ իդեալական կլինի։ Այստեղ պետքա մի քիչ զգուշ լինել, հանկարծ անշադրական սխալ չանել։ Բայց ոնց որ եթե մուլտիկլաս գնանք, այնտեղ արդեն իրականում sense որ precision recall ասում եմ, սրանց մոտ է բացական կողմ կային, որ այս ամենտեղ այս true positive-ներն են բաժանում բաներ, այսինքն true negative-ներին հաշվի չեն առնում։ Այս ուզում ասել, եթե սրա նույն բանը հակառակ դեպքում հաշվենք նույն կտանք այդ ոնց որ եթե սրանք մեկեր են այդ true positive հիմա ասենք այն մյուս զրոների դեպքում այս նույն բանաձևը կիրառելուց էլի 1 կլինի։ Չէ, արդեն ուրիշ պատմություն։ Հա, այդ շատ տեղին հարց է։ Արդեն մի քիչ ուրիշ պատմություն կդառնա ու իրականում հա մի քիչ ամբողջականության համար պետք է նշել ոնց որ այս precision recall-ը կա, բայց ուրիշ բաներ էլ ունենք էլի լիքը։ Այս սրանք ոնց որ ուղակի այն accuracy ունեցած այդ մի հատ խնդրեմը լուծողներն են, բայց էլի լիքը ընտանիք ունենք բանի ու որպես հիմնականում մոտեցում, քանի որ sense ասիմետրիայի հարց ունենք, որտեղ true positive-ներն ենք մենք օրինակ բաժանում, մենք ըստ դիզայնի մեր համար կարևոր բանը նշանակում ենք որպես 1, այն մյուսը որպես 0, որ precision recall հաշվելը ստացվի ավտոմատ մեզ
հետարքրող, մեզ ավելի շատ հետարքրող բանի համար ենք հաշվում։ Բայց այդ նշումը լրիվ տեղին է, էլի, հեսա մի քիչ հետո ոնց որ մի հատ այդ սա զապարկը որ նայենք բանի, գազանանոցը որ նայենք բոլոր մետրիկաների մեջ է, այդ false true negative-ին բա այնտեղ դնողներն է կներառենք։ Հմ, լավ, մերսի։ Ձեզ մերսի, շատ տեղին նշում էր։ Նե լավ։ Հիմա ոնց որ էս համ precision-ը, համ recall-ը երկուսն է կարևոր թվեր են, բայց եթե օրինակ ունեմ 0.8, 0.7 ասենք, մի հատ մոդել, մի հատ էլ ինչ որ ուրիշ մոդել ունեմ, իր մոտ է 0.9 ու 0.65 ասենք, precision recall-ները։ Հիմա ուզում եմ հասկանամ, որ մոդելը ընտրեմ։ Ինձ մի քիչ դժվար է, չէ՞ լինելու ստեղ բանել, որովհետև եթե երկու թիվ ունեմ, չեմ կարող ասեմ, սա սրանից մեծ է, նա նրանից մեծ է, արդեն պետք է ինչ-որ ավելի սպეციფიկ մտածեմ։ Հիմա եթե ուզում եմ համ precision-ը, համ recall-ը կարևորեմ, բայց ուզում եմ մենակ մի թվի հետ գործ ունենամ, ոչ թե երկու թվի հետ, ինչ կարամ անեմ։ Ոնց կարամ իրանց դարձնեմ մի հատիկ թիվ։ Ոնց որ կշռված վերցնեք, չէ՞։ Տենց ինչ որ մեթոդով չլինի։ F-max core-ը, Ա, F-max core-ը դրանց հարաբերությունն ինչ որ արա։ ճիշտ է, F1-ն է պատասխանում, բայց սա եկեք փորձենք դրան գանք։ Հա, բայց ապրեք, կշռվածի հետ կապված ստեղ ոնց որ ունեմ պրոստը երկու թիվ, էլի։ Ինչ որ կշիռների հարց չունեմ, այսինքն կարանք ասենք, որ հավասար են իրար։ Այսինքն ինչ կարանք հաշվենք, եթե պրոստը երկու թիվ ունեմ ու ուզում եմ ինչ որ իրանց միասնական երկուսին միասին նկարագրող բան ստանամ։ Ինչ որ ուզում եմ միջինում երկուսն էլ լավը լինեն, էլի, սենց ասած։ Ինչը կարամ հաշվեմ։ Միջին։ Միջինը, շատ ճիշտ է։ Այստեղ ուղղակի մի հատ հարց է գալիս։ Իսկ որ միջինը։ Մենք ունենք միջին թվաբանական, որը որ ասում է երկու թիվ իրար գումարենք ու բաժանենք իրար վրա։ Սա ստանդարտ են միջինն է։ Կամ միջին երկրաչափական, որ ասում է արմատ արտադրյալ։ Այսա ավելի տենց սրան անվանում են G-score geometric։ Ինքը տենց ավելի շատ իմբալանս տվյալների դեպքում է օգտագործվում, բայց էս էլ է մի հատ տարբերակ, բայց որ տարբերակն ենք մենք օգտագործում, դա միջին հարմոնիկն է։ Ու իրան անվանում են F1 score։ Այսինքն մենք բռնում ենք, ասում ենք 2-ը բաժանած 1 բաժանած p գումարած 1 բաժանած r։ Հարմոնիկ, որտեվ ստեղ ոնց որ էս հայտարարների հետ են գործ ունենում, բաների, ֆրակցիաների, fraction, կոտորակների։ Հա, կամ իրան կարանք խմբավորած այսպես գրենք։ Հիմա ինչի ենք միջին հարմոնիկ վերցնում, ոչ թե միջին թվաբանական, որտեվ մեզ հիմնականում կարևոր է ոնց որ համ precision-ը, համ recall-ը բավականին մեծ լինեն։ Այսինքն եթե օրինակ ունեմ 0.1 recall ու 0.99 precision, իմ մոտ թվաբանական միջինը դառնալու է 0.5, ինչը տենց կատաստրոֆիկ կարա չթվա։ Բայց 0.01 գրեմ ներողություն, բայց 0.01 recall-ը իրականում կատաստրոֆիկ վատ է։ Այսինքն սրանցից ինչ որ մեկը թեկուս ցածր եթե լինի, այդ պետքա վատ լինի։ Հիմա ոնց անեմ, որ 0.01-ը տենց իրոք ազդեցություն տա։ Եթե այստեղ այս սրանով գանք հաշվենք, այստեղ ունենալու եմ 1-ը բաժան 0.01, այսինքն այստեղ ունենալու եմ 2-ը բաժանած 100 գումարած մի հատ ինչ-որ բան, բայց արդեն այստեղ զգում ենք, որ լավ փուճուր թիվ է տալիս։ Այստեղ գծածա precision recall-ները ըստ գույնի թե ինչ արժեք է լինում։ Տեսնում ենք, որ ոնց որ թվաբանական միջին դեպքում սենց ինքը սիրուն դեպի այս կողմ գնում է ու ասենք 0.1 միջին ու 0.1 precision ու 1 recall-ը բավականին տենց միջինոտ արժեք հաստան։ Recall-ի դեպքում 0.1 միջինը այստեղ ինքը սենց սաղ գծով է, սաղ կոնտուրով շատ փուճուր թվեր է մեր մոտ լինում։ Ու մեզ դա ձեռ է տալիս։ Մենք ուզում ենք իրոք որ նենց լինի, որ ոչ որ երկուսն է մեծոտ թիվ լինեն, ոչ թե մենակ իրանց միջին թվաբանականը մեծ լինի, բայց առանձին վերցրած մեծոտ լինեն։ Դրա համար հաշվում ենք միջին հարմոնիկ։ Նույն ինքը F1 score։ Մի հատ օրինակով եթե անցնենք, պատկերացնենք ունենք ոնց որ 50 հատ պանիր, մեջ 10 հատը վատնա, մոդելը 13 հատին է նշել, որ վատնա, ու ասենք բան 8 հատին ճիշտ է նշել, որ վատնա, 5 հատին սխալ է նշել, որ վատնա, այսինքն ստացվում է 2 հատին էլ սխալմամբ չի բան արել, չի գտել, որ վատն են, 35 հատին էլ ճիշտ գտելա, որ լավն են։
Ստեղ accuracy եթե հաշվենք ունենալու ենք ոնց որ ճիշտներ 8 գումարած 35 բաժանած ամեն ինչ 50, 86 ստացանք։ Recall եթե հաշվենք, կունենայինք 8 հատ ենք գուշակել, գումարային քանի հատ ա եղել 10 հատ։ Կանայինք 8 բաժանած 8 բաժանած 2։ Precision-ը կլիներ 8 հատ ենք գուշակել, իսկ քանիսին ենք ընդհանուր 1 ասել, 13 հատին, իսկ 8 բաժանած 8 գումարած 5, կլինեն 62%։ F1 score-ը կլիներ մեր մոտ ուղղակի այս բան, 80-62-ի միջին հարմոնիկ, այսինքն 70։ Այսինքն ստեղ accuracy-ն մեզ պատկեր կստեղծեր, որ ամեն ինչ լավ է, precision-ը ցույց կտար, որ բավականին ծուռ ենք գուշակում, recall-ը ցույց կտար, որ 20% դեպքերին բաց ենք թողում ընդհանրապես, F1 score-ն էլ տենց ինչ որ միջինը ցույց կտար, որ համ precision-ը համ recall-ը նես չի շատ վատ են։ Հա, okay, այս են ոնց որ ֆունդամենտալ հիմնական մետրիկաներից։ Accuracy-ն ասացինք շատ վատնա, որովհետև ինքը տանջվում է բանից, imbalance տվյալներից, precision recall-ը հաշվեցինք։ Precision recall-ը ասացինք լավ չի, որովհետև երկու թիվ է, կուզենք մի թիվ ունենանք, F1 score-ը հաշվեցինք։ Հիմա այս ամեն ինչը ֆունդամենտալ մի հատ բացասական կողմ ունի։ Ես սաղ հաշվարկը ինչ արել եմ 0.1-ով, չէ՞։ Բայց մոդելը գուշակում է ինչ որ px 0.1-ի արանքում ինչ որ թիվ, ասենք 0.6, ոչ թե 0.1։ Հիմա ստացվում է, որ եթե ես ուզում եմ հաշվեմ այդ accuracy, precision recall եւ այլն, ես չեմ կարող 0.6-ով հաշվեմ։ 0.6-ը չի նշանակում ճիշտ գուշակություն կամ սխալ գուշակություն։ Ես պետք է 0.6-ը համեմատեմ ինչ որ շեմի հետ, օրինակ 0.5-ի հետ։ Այդ դրանով ստանամ 1 կամ 0, ու այդ դրանից հետո կիրառեմ։ Այստեղ հարցը գալիս, այդ 0.5-ը, որ օրինակ ընտրել ես, այդ քեզ որտեղից, օդից թիվ է։ Հիմա պատկերացրեք մի հատ ինչ որ մոդել, որը որ ահա որ բան է։ Ունեմ ասենք 1-եր ու 0-ներ, իր գուշակությունները ինչ որ sense եկել հավաքվել են նենց որ ինքը տենց շատ կոնսերվատիվ է ու բոլոր 0-ներին գուշակում է 0.2 ու ճիշտ է անում։ Բոլոր 1-երին գուշակում է որպես 0.3։ Հիմա եթե ես իրան կտրեմ 0.5 շեմով, կստացվի որ ես ամեն ինչին գուշակում եմ 0, չէ՞։ Կստացվի որ սաղ 1-երը դառան իրականում 1-երը դառան 0։ Ու կստացվի այս մոդելը թվում է որ շատ զիբիլ անիմաստ մոդել է։ Բայց եթե օրինակ շեմը դնեի 0.25-ում, կստացվի որ ինքը իդեալական գուշակում է։ Այս սրանց ճիշտ 0.2 է տալիս, սրանց ճիշտ 0.3 է տալիս։ Ու համեմատ մի հատ ինչ որ ուրիշ մոդել, որը որ ինքնավստահ խառը խշտիկ ինչ ասես գուշակում է, 1-1 մեծ թվեր, 1-1 փոքր թվեր եւ այլն, 0.5 շեմով աճ ու ձախ անելով, կստացվեր որ ինքը կարող ավելի լավ պահել իրան, քան այս իդեալական մոդելը, որը ուղղակի այդքան ոնց որ մեծ չի խոսում։ Ավելի տենց կոնսերվատիվ զգուշ գուշակություններ է տալիս ու իր համար ուղղակի շեմը վատ է ընտրված։ Արդար չէր լինի, չէ՞։ Հիմա ստացվում է, որ այս մետրիկաները բոլոր 4 մետրիկաները, որ հաշվեցինք, իրանք ուղիղ կախվածություն ունեն մեր ընտրած շեմից։ Իսկ մենք գաղափար չունենք, թե ինչը ընտրենք որպես լավ շեմ հլդար։ Որտեվ տարբեր շեմերի դեպքում տարբեր մոդելներ կարան իրանք լավը դառնան։ Մենք ուզենք, որ մեր մոդելը լավը լինի լիքը շեմերի դեպքում, ոչ թե պրոստը մի հատիկ յաբախտի ընտրված շեմի դեպքում։ Հիմա ինչը կարա լինի սրա որպես լուծում։ Ինչ որ սուպեր վաու մտքեր պետք չի։ Ուղղակի ասում եմ, ուզում եմ մոդելը լավ, ուզում եմ համատություն ունենամ լիքը լավ արդեն հուշում տալով արդեն ավտոմատ պատասխանն ստացվում, եկեք պատասխանը ասեմ։ Ստեղ միտքը գայս նրան, որ տարբեր մետրիկաներ հաշվի տարբեր threshold-ների դեպքում։ Մի հատ threshold-ի վրա հույսդ մի դիր։ Որտեւ իրականում օրինակ այս precision recall-ի բանով եթե գանք, մեր մոտ էս շեմը 1 գուշակել թե չէ, ինչքան իրան իջացնենք, այդքան ավելի շատ բաների 1 ենք գուշակելու, չէ՞։ Ինչքան ավելի շատ բաների 1 գուշակենք, այդքան ավելի բարձր recall ենք ունենալու։ Այսինքն եթե բոլոր մարդկանց ասեմ գնացեք հենց հիմա հիվանդանոց։ Բոլոր հիվանդներին կուղարկեմ հիվանդանոց այդ ձևով։ Իդեալական, ֆանտաստիկ, ուղղակի ստացվեց որ բնակչության մեծ մասը անիմաստ ուղարկեցինք հիվանդանոց։ Նույնք է, բայց ու precision-ը շատ վատնա լինելու, այսինքն եթե աչու ձախ սաղին 1 եմ ասում, ստացվելու է լիքը դեպքերում սխալվում եմ։
Մյուս կողմից, եթե ես իմ շեմը բերեմ դեպի աջ, այսինքն իմ այդ threshold-ը մեծացնեմ։ Կստացի, որ ես գնալով ել ավելի քիչ դեպքերում եմ ասում մնա հիվանդանոցում, մենակ այն դեպքերում, երբ որ տենց լրիվ ահավոր ձևի վստահ եմ։ Կստացվի իմ precision-ը շատ մեծ է, ես շատ քիչ քանակով բան եմ անում, գուշակություններ եմ անում ու իրանց ճիշտ եմ անում։ Բայց արդյունքում լիքը բան կորցնում եմ, էլի։ Դա մը շեմը ստեղ շատ կարևոր դեր է տանում, էլի։ Ստեղ ոնց որ կարաք ինտերվալներով նայեք, թե որը ինչ է ստեղ մեր մոտ նշանակում։ Բայց հա, եզրային դեպքերն է C-ն հավասար է 0 նշանակում է 100%-անոց recall, C-ն 1, C որպես cut-off, էլի, կտրելու մաս, threshold կամ էլ։ C-ն հավասար է 1, true positive-ներն է 0 հատ, recall-ը դառավ 0, հա, ու իրականում եթե տենց մեկով ենք վերցնում, մեկից վերևը արդեն լավ 0.99 պետք է վերցնենք գոնե, որ մեկից մեծ չլինի։ Բայց հա, կարճ ասած, precision recall-ը շատ հեշտ կարող խաբվի threshold-ը փոխելով այս կողմ այն կողմ տանելով։ Դրա համար այս սրան ինչ լուծում ենք վերցնում, կամ մի հատ precision recall curve կոչվող բանը, որտեղ precision ու recall ենք հաշվում տարբեր threshold-ների դեպքում, բայց մինչև դրան հասնելը մի հատ էլ ուրիշ մոտեցում որ կարանք անենք, այդ կոչվում է receiver operator curve, որ ես ինչ ուրիշ դոմեինից է գալիս, ամեն անգամ մոռանում եմ թխի որտեղից է անունը գալիս, որտեղ շատ օթից, շատ ML-ի հետ կապ չունեցող բանից է գալիս, էլի ճիշտ ասած։ Բայց իրան ասում են ROC curve, ու ինքը ինչ է անում, ինքը հաշվում է true positive rate, true positive rate-ը մեր մոտ recall-ներ, այսինքն true positive-ները բաժանած այդ բոլորը ու մեկ ենք գուշակել։ Ու false positive rate։ Ստեղ ասում ենք FP-ն բաժանած FP գումարած true negative-ներին։ Այսինքն սա այնա թե ինչքան է եղել, որ մենք անիմաստեղը ասել ենք 1։ Այսինքն տրիվոգա ենք գցել, ասել ենք այս պանիրը վատնա, եկել ենք ստուգել ենք, տեսել ենք, որ չէ, լավն է։ Այդ երկու արժեքներն ենք ուզում հաշվենք, բայց հիմա արդեն կարող է դառնալ, որ մենք իրանց հաշվում ենք լիքը տարբեր threshold-ների դեպքում։ Այսինքն ես բռնում եմ ու ասենք այս իմ գուշակություններն է, ասենք մի հատ 0.95, 0.86 եւ այլն, շեմս գալիս դնում եմ օրինակ 0.85։ Այդ դեպքում իմ մոտ այս երկուսն է մնում որպես գուշակություն, իրանց համար հաշվում եմ։ Ու ոնց որ եթե շեմը դրեցի դա, արդեն իմ այս 1 0-ների պատմությունը փոխվում է, չէ՞։ Իրականում եղել է 1 1 1 0 1 եւ այլն օրինակ։ Հիմա շեմով երբ որ կտրել եմ, դառել է 1 1 ու ստեղ 0-ներ։ Հաշվում եմ սրա դեպքում true positive rate, false positive rate-ը։ Հետո շեմը մի քիչ փոխում եմ, կարող ասենք շեմը փոխեցի, ես երրորդ 0-ն դառավ նորից 1։ Հիմա սրա համար եմ հաշվում true positive rate, false positive rate։ Ամեն մեկը որ հաշվում եմ, իրան որպես sense կետիկ նշում եմ իմը։ Ու sense տարբեր շեմերի դեպքում, հիմա ասենք 0.55-ն եմ որպես շեմ վերցրել, այս 5 հատն է իմը դառնում որպես բան, 1 գուշակություն, այս մնացած 0 գուշակություն, այս շեմով եմ հաշվում, ստանում եմ այս կետը։ Այդտենց լիքը կետերով հաշվելով գնում եմ, ստանում եմ sense մի հատ ինչ-որ գրաֆիկ։ Ինքը մեր մոտ հիմնականում այս անկյունագծից վերև է լինում, այս անկյունագիծը մեր մոտ պատահական գուշակելն է լինում, էլի։ Եթե անկյունագծից ներքև լինի, կարելի է ոնց որ պրոստը 0.1-երը տեղերով փոխել ու անկյունագծից վերև կկանգնի, էլի։ Հա, այս սլայդերը LMU-ի լեկցիաներից է վերցրած, Կլոդը կպածոսում է, որ նորմալ նշեմ։ Հա, բայց մի խոսքով, այսինքն որ հաշվեցի, ստանում եմ գրաֆիկ։ Այս գրաֆիկը մեզ ցույց է տալիս true positive rate, false positive rate ինֆորմացիան, սրանց իրոք անվանում են recall ու եթե չեմ սխալվում sensitivity, տոլի specificity, իրոք շատ անուններ ունեն, էլի ես սրանք, մինչև անգիր ես անում, պետք է չի անգիր անել, չնայած լավ։ Մի խոսքով, այսինքն մի հատ գրաֆիկ ենք ստանում։ Բայց դե կրկին խնդրեմ է գալիս, որ գրաֆիկը բան չի, չէ՞։ Գրաֆիկը թիվ չի, չեմ կարող շատ հեշտ թվերով երկու հատ բան իրար հետ համեմատեմ։ Ինչ կառաջարկեք անել։ Մակերեսը հաշվենք։ Այո։ Կարանք ուղղակի ես սրա տակը ընկած մակերեսը վերցնենք։ Սրան անվանում են ROC AUC, հայերենով ROCAUC, Receiver Operator Curve, Area Under the Curve։ Այսինքն curve-ի այս բանի տակ ընկած մակերես։ Հիմա եթե ինքը iSense լիներ, սա ֆանտաստիկան կլիներ, էլի, եթե iSense շարժվեր։ Այսինքն նույնիսկ ցածր threshold-ների դեպքում մենք ունենայինք շատ բարձր true positive rate։
Այսինքն նույնիսկ տենց բան շատ քիչ վստահության գուշակվելու դեպքում էլի բոլոր մեկերին բռնացնեինք, այդ ֆանտաստիկ կլիներ։ 0.5-ը կլիներ ռանդոմը։ 0-ն կլիներ ոնց որ եթե իդեալական սխալ է գուշակում, այսինքն այսենց լիներ։ Կարենք 0.1-ը տեղերով փոխենք ու իդեալական մոդել ստանանք։ Բայց մի խոսքով, այսենց մոտենալով մենք ստացանք մոտեցում, որ հաշվի առնում համ recall, համ այս false alarm rate-ը, համ էլ կախված չի threshold-ից։ Պակի մակերեսը հաշվելով եկանք, ստացանք մի հատիկ թիվ, ու այդ մի հատիկ թիվը մեզ լավ հավասար արդեն պատմում ամեն ինչ։ Ու եթե օրինակ բան, տվյալների դիսբալանս չկա, ու պետքա մի հատիկ ինչ-որ մետրիկա հաշվել, ցանկալի է մի քանի հատ հաշվել միշտ, բայց ասենք այն բանը, որ ես օգտագործում եմ որպես հիմնական ֆունդամենտալ մետրիկա, լինում է ROC AUC-ին հենց, որտեվ բոլոր նախորդների խնդիրները ինքը չունի։ Ըստ ավանդույթի հեսա իրանել են կանոն կպցնելու իհարկե, բայց մինչև ստեղ ինչ-որ հարցեր ժողովուրդ, այս սրա խնդիրներ նրա մեջ է, որ ինքը տվյալների դիսբալանսը այդքան էլ լավ չի բռնացնում։ Եկեք պատկերացնենք, որ ունենք մի հատ սյուժետ, որտեղ կա ոնց որ 100 հատ լավ 10000 հատ վատ բան, պանիր, ու մի հատ մոդելը 91 հատին ճիշտ գուշակել է, 10 հատին սխալմանք բան է արել, false negative-ներն էլ 9 հատին է, երկուսն էլ 9 հատին ճիշտ գուշակի, 91 հատին սխալ, ուղղակի մի մոդելը ոնց որ ոչ թե 100 հատ պոզիտիվներին է սխալ ասել, այլ ներողություն ոչ թե 10 հատ, այլ 100 հատ։ Այսինքն ուղղակի այս իրա false պոզիտիվների տոկոսն ավելի բարձր լինում, ինչը ոնց որ ստեղ 10 ու 1000-ով եթե գանք նայենք այս սյուժետով, ստեղ եթե նայենք recall-ը ու false positive rate-երը, ստացվում է, որ ոնց որ միտեղ 0.1 ունենք, միտեղ 1 ունենք։ Ըստ էության համարյա տարբերություն չկա։ Բայց եթե precision-ը ստեղ նայեմ, այսինքն ասեմ 91-ը բաժանած 101-ի ու 91-ը բաժանած 191-ի, ստեղ 101 թե 100։ Ողում մի հատ ինչ-որ ուճուրիկ սխալ կա, բայց լավ, օքեյ, հա, այստեղ արդեն ոնց որ վայ չէ, ներողություն, սաղ ճիշտ է, 91 գումարած 10 ու 91 գումարած 100։ Սաղ ճիշտ է։ Այս սյուժետում precision-ի պահը կորում է արանքից, երբ որ false positive rate-ը մենակ հաշվում։ Դրա համար այդ լուրջ իմբալանսների դեպքում կարա precision-ի վատանալը, ասենք երկու անգամ վատացավ, չնկատվի, դրա համար մի հատ ուրիշ բան, որ հաշվում են նաև այդ PR curve-ն է, որ լրիվ նույն գաղափարն է, ուղղակի այնտեղ մի դեպքում եթե այս առանցքի վրա դնում էինք ստեղ recall-ներ, ստեղ false positive rate-ը, հիմա այս recall-ը տեղափոխվում է այս առանցք, այս մեկն էլ այս առանցքում է դրվում է բան, precision-ը։ Սա ուղղակի բանն է, այդ տվյալների դիսբալանսին ավելի քիչ զգայուն մոտեցումն է։ Ու ես հիմնականում, եթե գիտեմ տվյալների դիսբալանս ունեմ, սրան եմ հաշվում նայում։ Եթե գիտեմ տվյալների դիսբալանսի պահ չկա, մենակ ROC AUC-ին եմ նայում։ Հա, այս մեր PR curve-ն է դառնում, ստեղ առանցքները մի քիչ փոխված է, մի քիչ տեսքը ուրիշ է։ Մեզ մի խոսքով, սրա լավն էլ նա որ բան։ Արդեն բան չի։ Դա լավ, արդեն չնայած կրկնվում եմ լավ մասերը ասելով։ Սրան մի հատ թիվ դարձնելու համար կա մեկը average precision կոչվածը, միջինում ինչքան precise ենք մենք լինում, որ բռնում է ուղղակի սենց կտորից կտոր անցնելով այս gain-ներն է նայում, թե ինչքան է շատանում ու բազմապատկում է իրենց precision-ներով։ Այս բանաձևը ինձ թվում է հետո ավելի մանրամասն կնայենք ինչ որ պահի 100%, բայց վստահ չեմ։ Բայց մի խոսքով էլի մի թվի գալու համար մոտեցումը, քանի սենց գրաֆիկների վրա ենք մի հատ է բան ասեմ, որ որոշ խնդիրներում էլ մեզ կարա հետաքրքրի ոչ թե բոլոր տվյալների վրա արդյունքները, ասենք լավագույն 10%-ի համար արդյունքներ, օրինակ մենք մի հատ կլիենտ ունենք, ինքը ուզում էր հասկանալ ոնց որ մարդկանց մեյլ ուղարկի, ու ոնց որ մեյլ ուղարկելուց իսկ ինքը կլասիֆիկացիայի խնդիր էր։ Իսկ մենք 0-ից 1 գուշակություն ենք բանում, թե ինչքան հավանական է, որ ոնց որ այդ մեյլ ուղարկելուց լավ բան տեղի կունենա, բայց ստեղ էլ ինքը նաև ոնց որ սկզբում ուղարկելու էր նրանց ում մասին որ վստահ ենք։ Սա շատ ռենքինգի խնդիր էր դառնում,
Այսինքն ըստ սորտավորման սկզբում ամենահավանականների են ուղարկելու, հետո ավելի քիչ հավանականներին։ Ոստեղ եթե ինք օրինակ ուզում եք մարդկանց 10%-ին հաշվի, կարելի է հետաքրքրի ոնց որ լավագույն 10%-ի դեպքում ինչքան է բանը, ինչքան է օրինակ ճշտությունը։ Սրանով գալիս ենք lift curve կոչված բաներին, որտեղ որ օրինակ բան օգտվում են դեսայլների գաղափարից, դեսայլը այդ ոնց որ 1/10-րդների ենք բաժանում, ու ամեն 1/10-րդի մեջ հաշվում ենք ինչքանով է լավանում մեր գուշակությունը, եթե յաբախտի ուղարկեինք այդ 10%-ի համար, ու եթե ըստ մոդելի ուղարկեինք։ Հաճախ տեսնում ենք ինչ որ այսպես տեսքեր, որ ինքը sense նվազելով գնում է։ Իսկն ամենահավանականներին շատ լավ է գուշակում, հետո երկրորդին մի քիչ ավելի քիչ լավ, եւ այլն եւ այլն։ Այս ուղղակի ոնց որ որպես հավելյալ մի հատ պահ։ Ու հա, ROC-ն ու PR-ը իրար հետ միասին գծեք, որովհետեւ ասենք այս մեր դեպքում ROC-ները երկուսն շատ լավ են թվում, բայց այս precision-ը որ գրաֆիկին ավելացնում ենք, ստեղ տեսնում ենք, որ բան կոնկրետ տարբերություն կա մոդելների որակների մեջ։ Օհա, այս ընտանիքի հետ կապված ասած, լիքը հազար ու մի ուրիշ բաներ կա հաշվելու, որ օրինակ ոչ թե true positive-ների հիմքով են, այլ false positive-ների հիմքով են օրինակի համար։ Ստեղ է սաղ բանից է գալիս, էլի մեր մոտ իրականում։ Այդ 4 հատ թվերով արվող հաշվարկներ է, էլի, այսինքն 4-ը ոնց ենք իրար գումարում բաժանում, բաներ կա, ասենք մեկը մյուսի հակառակն է, ասենք recall-ը քանիսին բռնացրեցինք, 1 հանած recall-ը կամ նույն ինքը false negative-ները բաժանած այս նույն պատմությանը, այդ էլ ոնց որ բաց թողումների rate-ն է, FNR-ն է, true negative rate-ը specificity։ Մի խոսքով, ուզում ասեմ, լիքը էլի մետրիկաներ կա հաշվելու, ըստ խնդրի կհասկանաք դες սումա, ասենք այն ինչ ես պրոյեկտների 99%-ում եմ անում, accuracy-ն հաշվում զուտ որ աչքի տակ լինի, որ ինչ որ կլիենտը հարցնի accuracy-ն ինչա, ասեմ այսքանա, բայց accuracy-ն բանի պետք չի, փորձեմ բացատրել, precision recall-ը արդեն մեկը ֆիքսած որպես կարևոր սյուն մեր, կարևոր բան, մեկը ֆիքսած կարևոր դասի համար մեր precision recall-ները հաշվել, F1-ը հաշվելու մի հատ հայացք գցեմ, բայց հիմնականում այդ ամեն ինչը անում եմ, երբ որ արդեն threshold-ը ընտրել եմ։ Մինչև այդ անում եմ PR AUG ու ROC AUC։ Այդ երկուսին նայելով արդեն բավականին ստացվում է հաջող ընտրություն անել մոդելի, հետո այդ ընտրված մոդելի համար արդեն կարելի է գնալ ու threshold-ը իր լավ ընտրել։ Threshold-ը ոնց ընտրելը այդ հաջորդ դասին կնայենք, բայց բինար կլասիֆիկացիայի մետրիկաների հետ կապված հələ դեռ այսքանը, հեսա բան, մուլտիկլասի մասին է կխոսանք, բայց մինչև ստեղ ինչ որ հարցեր ժողովուրդ։ Սա escalon.matrix-ից կարաք բերեք, եթե կուզեք։ Իսկ հիմա ինչ անել բազմաչափի դեպքում։ Նախ առաջի բանը է ոնց որ մեր բազմաչափ confusion matrix-ն է։ Ոնց որ մի դեպքում եթե ունեի 0.1 իրական 0.1 գուշակություն, հիմա կունենամ ոնց որ լավներ բան, բորբոսնածեր 4-էր, լավներ բորբոսնածեր 4-էր, ոնց որ դեպքում ինչ եմ գուշակել, ցանկալի է անկյունագծում սաղ լինի, այսինքն լավին ասել եմ լավ, չորացածին չորացած եւ այլն։ Սա սիրում եմ գուշակել, որ տեսնել ոնց որ կա երկու դաս, որ տենց հաճախ իրար մեջ շփոթում են։ Օրինակ համար թվանշանների դատաստի համար որ անեք, այդ կարաք նկատեք բանի համար, ասենք 1-ի ու 7-ի համար 1-1 կամ 6-ի ու 8-ի համար 8-ի ու 0-ի համար ասենք։ Այս մեր կանկայի confusion matrix-ը։ Ուրիշ բաներ որ հաշվում ենք, որ ասենք մի թվի ենք ուզում բերենք։ Իրանք ըստ էության գալիս են բինար մետրիկան դարձնել մի հատ թիվ։ Այսինքն ըստ ամեն մի դասի համար հաշվել այդ ամեն ինչը ու միջինացնել ինչ որ ձև։ Միջինացնելու համար էլ կա 3 ստրատեգիա՝ միկրո, մակրո ու կշռված։ Ոնց են ամեն մեկը աշխատում։ Պատկերացրեք եղել է 100 հատ լավը ու այդ 100 հատ լավի համար recall-ը եղել է 0.95։ Եղել է 50 հատ բորբոսնած 49 ենք ասել, եղել է recall-ը 0.8 ու 10 հատ 4-ի համար ասել ենք բան 4 եղել է 0.4։ Հիմա ոնց էս 3 թվերը իրար միավորենք։ Մակրոն ասում է ինձ ես բոլոր դասերը հաշվում եմ որպես ոնց որ միանման, ինձ կարևոր չէ ամեն դասից իրականում ինչքան շատ կար, բռնում ա ուղղակի 0.95 գումար 0.8 գումար 0.4 երրորդ։
Այսինքն էս support-ը հետենա թե քանի տենց էլեմենտ կա։ Այդ դրանց ուղղակի լրիվ անտեսումա գցումա մի կողմ։ Միկրոն ասում է արի ես քո առանձին հաշված տոկոսները, տես բաժանած 100 բաժանած 50 որ արել ես, ապրես, մալադեց ինձ 1000 տարի հետարքիր չի, ես նորից կհաշվեմ իրանց։ Որ սաղին խմբավորում է իրար հետ, ասում է 100 գումարած 50 գումարած 10, 160 հատ բան ես ունեցել, կոմոդ ճիշտ գուշակությունները եղել է 95-44, ասում եմ դա 95 գումարած 40 գումարած 4, 160-րդ։ Ըստ էության ոնց որ accuracy-ն ենք հաշվում, էլի կարանք ասենք։ Իսկ weighted-ը ասում է արիլը կշռված միջին հաշվենք։ 0.95 recall ես ունեցել 100 հատով, 100 անգամ 0.95։ 0.8 recall ես ունեցել 50 հատով, 50 անգամ 0.8։ Ու տենց բաժանած 160։ Ու հա, այս էլ մեր ոնց որ այդ average-ները հաշվելու ձևերը։ Նույնը կարանք recall-ի փոխարեն ուղղակի ուրիշ մետրիկայով անենք։ Հա, մեկ էլ մի հատ էլ ուրիշ բան որ տենց ընդունված է հաշվել, եթե տենց շատ դասեր ունենք, ու օրինակի համար բան, կարող է մի քիչ ավելի կոնսերվատիվ մոտեցում ունենք, այդ ոչ թե հաշվել accuracy-ն կամ ինչ որ ցանկացած բան հենց ինքն իրանով, այսինքն իրականում եղել է ասենք դասերն է մեր մոտ 1 2 3 իրական 1 է եղել, մենք օրինակ գուշակել ենք 2 1 3 իրա բանը, 2 0.5 հավանականությամբ, 1 բան հավանականությամբ, 3 ինչ որ ուրիշ բան հավանականությամբ, բայց եթե top 1-ով նայեմ, այսինքն եթե պետքա կոնկրետ մոդելը ասի պատասխան։ Ինքը ասելու ամենահավանականը, այսինքն 2-ը ու սխալ է լինելու։ Բայց եթե իրան ասեմ մի քիչ ճկունություն տանք, ասենք 2 բան կարաս ասես, օրինակ ասի, ինձ թվում է կամ 1 կամ 2, այդ դեպքում արդեն այստեղ այս top 2-ով հաշված ճիշտ կլիներ։ Այսինքն եթե մոդելին թույլ ենք տալիս ինքը կահատ տարբերակով բան անի, կահատ տարբերակ առաջարկի, ոչ թե մի հատիկ տարբերակ առաջարկի, ու այդ դեպքում ենք հաշվում ճիշտ է ասել թե չէ, դրանով ստանում ենք այս top k accuracy-ն, ինչը կրկին էլի բավականին օգտակար մետրիկա է, էլի, եթե դասերը շատ ունենք, էլի։ Կարանք օրինակ եթե տեսնենք, որ top 1-ը շատ ցածր է, top 2-ը բավականին բարձր է, այդ կնշանակի, որ երբեմն մոդելը ոնց որ համարյա ճիշտ է ասում, էլի, այդ էլի գոնե սիգնալ կլինի մեզ օգնող։ Կիմանանք տենց ամեն ինչ լրիվ կորած չի։ Եթե իմի բերենք, սկզբում ասեցինք, դե կարանք accuracy հաշվենք, ուղղակի բռնենք նայենք թե քանի տոկոսն է ճիշտ ասել, ասենք վայ քուլ սա պրոբլեմա լինում, երբ որ դիսբալանս ունենք տվյալների, գնանք precision recall հաշվենք, մեզ կարևոր մեզ հետաքրող այդ մեկերի դեպքում հաշվարկ անենք, նայենք ասենք 1 գուշակածներից քանի տոկոսն է ճիշտ եղել ու ընդհանուր բոլոր մեկերից քանիսին ենք բռնացրել, այտենց մի քիչ լավացավ վիճակը, ասենք բայց այդ երկու թիվ ունենք, երկու թվի հետ դժվար է գործանել, եկեք մի թիվ անենք, հասկացանք, որ միջին թվաբանականով կարան թաքնվեն այն դեպքերը, որ precision կամ recall-ը դրանցից մեկը շատ վատ է, ասենք դե վերցնենք հարմոնիկ միջինը, եկանք f1 score-ին։ Հասկացանք, որ այդ բոլորը աշխատում է 0.1-երով, ոչ թե accuracy-ներով, իսկ մեզ մոդելը տալիս է ոչ ներողություն, ոչ թե accuracy, այլ score-եր կամ հավանականություն մի քիչ կոպիտ ասած, իսկ մեզ մոդելը 0.1-ից թիվ է տալիս, ոչ թե 0 կամ 1, ասենք դե եկեք գնանք այդ ROC AUC-ին հաշվենք, Դասենք այդ ROC AUC-ը, որ precision-ը չի հաշվում, մեջը կարա դիսբալանսը էլի կորի, գնանք PR-ը բան, PR-ը հաշվենք, precision recall-ը, ու իրենց տակի մակերեսները վերցնենք։ Հետո ասենք, որ դա նաև երբ որ դեպքեր ելնում, որ ոչ թե պրոստը կլասիֆիկացիա ենք անում, այլ ranking, կարա հետարքրի, ասենք, լավագույն 10%-ի համար, հետո երկրորդ լավագույն 10%-ի համար եւ այլն, կարանք տենց lift plot-եր հաշվենք, որ ինչքան ասած jump lift լինում մեր մոտ, եթե մոտեցում փոխում ենք, ու հետո գնացինք մուլտիկլասի դեպքում, խոսացինք, թե averaging-ների տեսակները ոնց են տեղի ունենում, ու всё,